Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք խոսում ենք բազմաթիվ հիվանդությունների եւ միակ առողջության մասին, եւ դուք ունեք հնարավորություն մասնակցելու մեր հաղորդմանը 54 89 34 է մեր հեռախոսահամարը, եւ էլեկտրոնային փոստի հասցեն shtap.oknutyun@arat.gov.tv.am, զանգահարեք, գրեք, ուղեք ձեր հարցը, եւ այսօր մեր եւ ձեր հարցերին պատասխանելու է ուրոլոգ Նարեկ Մելքոնյանը, մենք խոսելու ենք տղամարդկանց առողջության մասին, հատկապես անպտղության խնդիրների։ Բարև ձեզ, բժիշկ, շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք։ Բժիշկ, եթե հիշում եք, մեր նախորդ հանդիպման ժամանակ հեռախոսազանգ հնչեց և հեռուստադիտողը հարցնում էր, բարի կոչել է հիվանդության մասին, ես ճիշտ եմ հիշում։ Այսօր հիմնականում հենց դրա մասին էլ խոսենք, ինչ հիվանդություն է սա և ինչ է տեղի ունենում այդ ժամանակ օրգանիզմում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իսկապես վարիկոցելեն ինքը շատ լուրջ այդպես հիվանդություն է, շատ հաճախ հանդիպող։ Տղամարդկանց 15%-ը այս հիվանդությունը ունի, և սակայն նրանցից ոչ բոլորի մոտ այն կլինիկորեն արտահայտվում, իհարկե։ Սակայն երբ որ կլինիկորեն արտահայտվում է, բերում է շատ լուրջ խնդիրներ, և հատկապես անպտղության։ Այո։ Իսկ տարիքային ինչ որ սահմաններ կան, իհարկե այն համարվում է բնածին խնդիր, այսինքն իհարկե ձեռքբերովի չէ, այսինքն դա տղամարդ է և ունի հենց այդ խնդիրը, երբ որ ծնվում է, սակայն կլինիկորեն արտահայտվում է սեռահասունացման շրջանում։ Այո։ Հատկապես երբ որ որոշվում է արդյոք նրանց սերմը պտղաբերը կամ հիմնականում ամուսնանում են, խնդիր է իհայտ գալիս, տեսնում են, որ հղիություն չկա, գալիս են, հետազոտվում են, և արդեն բժշկի կողմից հայտնաբերվում է այդ խնդիրը։ Մեր երկրում իհարկե այս հարցը մի փոքր այլ ընթացք կարող է ստանալ, որովհետև զինվորական ծառայության գնալուց առաջ գրեթե բոլոր երիտասարդները վիրաբույժի և ուրոլոգների կողմից ծննության ենթարկվում, և այն լավ արտահայտված երկրորդ, երրորդ աստիճանի վարիկոցները որպես կանոն հայտնաբերվում են և բուժվում մինչև ծառայության գնալը։ Այսինքն այդ մի բանը կարծես հարցի լուծումը տրված է։ Այո։ Սակայն այն խնդիրները, այն տեսակները, որոնք դժվար են հայտնաբերվում, ոչ մասնագիտական քննություն է կատարվում, դրանք բաց են մնում և հայտնաբերվում են ավելի ուշ, երբ որ արդեն հղիություն չի գրանցվում։ Այո, դուք ասացիք, որ դա բնածին խնդիր է, բնածին ոչ միշտ է նշանակում ժառանգական, խնդիրը ունի նաև ժառանգական հիմնավորումներ, թե սա ներարգանդային կյանքում պտղի գրած որոշակի դույժերի հետևանք։ Սա ժառանգական նախատրամադրվածություն ունի իհարկե, և դա ավելի շատ պայմանավորված է այդ երակի պատի հետ կապված կատարված խնդիրներով, և այնտեղ թաղանդ կա, որը եթե ոչ խիտ է այսպես ձևավորված, ապա արտաքին ազդակների ճնշումների հետևանքով կարողանում է լայնանալ։ Որ երակի մասին է խոսքը։ Խոսքը գնում է ամորձային երակի մասին, և մինչև ամորձային երակը դառնալ, այնտեղ կա ողկույզանման հյուսակ, այսինքն ամորձային երակը դուրս է գալիս, խուրց է ձևավորում, և նոր գնալով հավաքվում է, դարձվում է ամորձային երակ։ Այո։ Խնդիրը կլինիկորեն մենք եթե տեսնում ենք, բժիշկը հայտնաբերվում է այդ ողկույզանման հյուսակ, այսինքն լայնացած երակային հյուսակը, ցանցը։ Սակայն այդ լայնացումը կա նաև վերևում, այսինքն մինչև երիկամային երակ հասնելը։ Խնդիրը ավելի շատ հայտնաբերվում է ձախից, դա իր պատճառաբանությունը իհարկե ունի, քանի որ երիկամային երակ մտնելով ինքը ուղիղ անկյան տակ է մտնում, և ուղիղ անկյան տակ մտնելով մենք գիտենք, որ ճնշումը շատ ավելի բաց է, և ավելի մեծ ճնշում է արդեն լինում ամորձային երակում, և նա ավելի հակված է այդ լայնացմանը։ Այսինքն երակի այդ լուսանցքն է մեծանում, լուսանցքը մեծանում է, հոսքը դանդաղում է, հոսքը ոչ միայն դանդաղում է, հետ հոսք է տեղի ունենում դեպի ամորձի։ Այսինքն երիկամային երակը, որտեղ թափվում է նաև մակերիկամից հետ եկած արյունը, այսինքն այդ նյութափոխանակության արգասիկները, որոնք պետք է հետ գնան և լյարդում, դեզինտոքսիկացիա, այսինքն մաքրվեին, ապա նրանք հետ հոսք է տեղում դեպի ամորձի։ Այո։ Այսինքն եւ այդ ինտոքսիկացիայի ֆոնի վրա օքսիդատիվ ստրես է տեղում, այնտեղ զարգանում եւ առաջացնում է սերմի վորակի խանգարում։ Դա կարող է հենց բերել սերմի վորակի։ Հենց դա է պատճառը, այսինքն
ոչ միայն դա է պատճառ, այլ պատճառները բազմաթիվ են եւ մինչեւ հիմա միակ այսպես պատճառը չկա, որպեսզի միայն դրանով բացատրեն այս սերմի որակի խանգարումը, բայց պատճառներից մեկը նաեւ որ վարիկոցել է հիվանդության հետևանքով փոշտում տաքությունը բարձրանում է, այսինքն տաքությունը բարձրացավ, տաքության բարձրացման հետևանքով այն բջիջները, այն էպիթելը, որը պետք է սինթեզեր հենց այդ սպերմատոզոիդը, ինքը հետ զարգացման է ենթարկվում եւ այլևս կորցնում է ունակությունը կամ ընդհանրապես ձևավորել սպերմատոզոիդ, կամ էլ ինքը ավելի վատ գործում սպերմատոզոիդ, այո, վատ ավելի որակի սպերմատոզոիդ է սինթեզվում, այո, հասկանալի է։ Երբ խոսում ենք այդ երակի մասին, դա այն խնդիրը այն հատվածում է առաջանում, երբ դեռ մեկ ճյուղ է եւ կենտ երակի մասին է խոսքը գնում, թե քանի որ դուք նշեցիք ձախի դեպքում ավելի հաճախ է լինում արդեն բաժանված ճյուղերում նույնպես հնարավոր են։ Իմ պատկերացմամբ այդ խուրցը ընդհանուր է։ Խուրցը ընդհանուր է, չէ, ոչ թե ընդհանուր, ամեն ամորդի ունի իր խուրցը։ Ահա։ Ձախ կողմի 90% ձախից է լինում։ Այո, այո, քանի որ երիկամից եկողը 90 աստիճանի տակ է մտնում։ Այո, հիմնական պատճառը դրանում է, բայց այնտեղ ուրիշ պատճառներ էլ կան։ Օրինակ կա nutcracker syndrome-ը, կա, երբ որ մեզենտերիկա, այսինքն զարկերակը աորտայի եւ դրանից դուրս եկածող մյուս ճյուղը ավելի խոշոր ճյուղի տակ է մնում, երիկամային երակը, ճնշումը բարձրանում է այնտեղ եւ ավտոմատ առաջացնում է զուտ մեխանիկական փաստորեն ձեւը։ Ուրիշ մեխանիզմներ կան, օրինակի համար գոյությունի փականային ապարատի ոչ ճիշտ աշխատանք, այսինքն ճնշման ֆոնի վրա երիկամային երակի փականային ապարատը ոչ ճիշտ է սկսում գծկվել, կամ ոչ adekvat, այսինքն երակները ընդհանրապես փականային ապարատ ունեն, որոնք թույլ չեն տալիս, որ հետոսք տեղի ունեն, այսինքն փակվում են, թույլ չեն տալիս, եւ այդ ոչ adekvat է տեղի ունենում այդ փակումը, երեկ արյունը հանգիստ կարող է հետոսք ունենալ դեպի ամորձի։ Այստեղ միակ պատճառն է, որ դա չես կարող բացատրել, որովհետեւ գոյությունի գենետիկ հիվանդություն, որ ժանակ ընդհանրապես երակները չեն ունենում փականային ապարատ, սակայն իրանց այդ հիվանդների մոտ ընդհանրապես վարիկոցից չի հայտնաբերվում։ Դրա համար գոյություն չունի այն մեկ տեսությունը, որով գոյացած ասես, հենց այս պատճառով էլ մենք ունեցանք այս խնդիրը։ Պատճառները բազմապատճառ են, այսինքն յուրաքանչյուրի մոտ մի ինչ-որ պատճառ կարող է լինել։ Այստեղ խնդիրը նաև որ պետք է, եթե աճից է լինում, պետք է ուշադրություն դարձնել, որտեվ կարող է հետ որովայնամզային տարածությունում լինի գոյացություն, որը ճնշում գործադրի արդեն աճ ամորձային երակին եւ առաջացնի այդ լայնացած երակները մենք տեսնենք փոշտի հատվածում։ Այսինքն սա լինի հետևանք մեկ այլ։ Սա հետևանք, այսինքն աճի խնդիրը, քանի որ բնածին չի, այսինքն հենց պատճառը պատը չի ինքը իրենով։ Պետք է կամ բնածին առատման գալ այնտեղ, կամ էլ գտնել ավելի լուրջ խնդիր, որը կյանքի սպառնացող կարող է նույնիսկ լինել։ Հետաքրքիր է շատ, որովհետև սովորաբար զույգ օրգանների դեպքում գրեթե բոլոր հիվանդությունները զուգահեռ նմանատիպ ընթացք են ունենում, բայց այս դեպքում երկու խիստ տարբեր փաստորեն հնարավոր է պատճառներ եւ նաեւ հետևանքի արտահայտություն ունենան։ Խնդրում եմ ասեք այդ տարածվածության մասին, դուք նշեցիք, որ դա բավական տարածված երևույթ է եւ հիմնականում բանակ գնացող տղաները, քանի որ զնվում են, այդ տարիքում հայտնաբերվում է, իսկ մեծահասակների մոտ, ասենք թե եթե համարենք, որ այո, շրջանցել են այդ բուժ զննումը, հնարավոր է, որ ավելի ուշացած ախտորոշում տեղի ունենա։ Այո, իհարկե։ Ասեմ ձեզ, կամ արտահայտվի պարզապես ավելի ուշ, քան բանակային տարիքներ։ Սերը հասնացման ժամանակ որպես կան դա արդեն արտահայտված լինում է, ուրիշ բան է, որ դա կամ մենք չենք հայտնաբերում, կամ գանգատներ չլինելու, կամ իր սեփական առողջության նկատմամբ անտարբերության հետևանքով հիվանդը չի դիմում կլինիկա եւ արդեն ճարացյալ դիմում է, երբ որ խնդիրը արդեն հասունացել է եւ իր պիկին է հասել։ Այո, խնդրում եմ բժիշկ ասեք, թե այդ փոփոխությունը, որ սերմնահեղուկի մեջ առաջացնում է այս խնդիրը, ինչ բնույթի է լինում, ասենք թե այնտեղ դուք նշեցիք, որ սպերմատոզոիդների որակի վրա է ազդում, իսկ օրինակ արագության, շարժունակության նման բաների վրա նույնպես հնարավոր է ազդի։ Որակի, որակ ասելով հենց նկատում ենք հենց քանակական եւ նրանց որակական, երբ որ ասում են, դա որակական անալիզ, երբ որ ասում ենք,
и накати унек наев нран шаржу накучу на синкан. А спермограмман я фор ханс нумей хиванде. Айтех шат мет информация это ват. Айо. Сакайн ушадрутьян сенс слурт ушадрутьян петке дарснел хатутьяна. Антанур канакин сперматозоиднери. Нранс шаржу накучуна я фатка пе шешта петке днел арак прогрессив шаржво сперматозоиднери. Айо. Ев, инспектор, наив информация это из борбокумнери. Ариан аркаютиан масин, хату нранс антанур татвайнутиан масин, мичавари масин. Аглютинация и капатен идиар капатчен. Морфология, синган ворака канте санкюнит антерилан кантинер карусфаткаин кантинерунен тевоч. А синган айт информация ев фордуне нумез артен хасканумез. Артёк петке лутсум тал кантин тевоч. Варикоцелен антивандуционе че вор, яте хайтнаберве, чакатаграканы, яв мианкамис, петке кянки тутсунеров, вирахатуцион янтарквел, яв петке асервор, бужуме миан вирахатаканы. Айо. Сакайн депкеркан, если тутсунер петке, он нал горцогутюн катарелу хамар. Шати ванер галисен явасумен бузичан, инзмот хайтнабервеле ярорт астичани, наминат цанор, наминамец астичани, варикоцелен. Ев петке угаки асел вор, айо. Ерорт астичание, астичанов ворпес айтписин, ерорт астичание. Байт эт астичанеры конкрет айс депкум бжишнери хамарен ев воч хивандин вахацнелу. Айо. Айсинген да петке хиванда чимана вор екрорт астичане ерорт кам арачин, да иншор бане похелу ир хамар. Серми вораки попохучун антарапес кафат че айт астичанец. Астичаннерит, ага. Каругелинел арачин астичан ев уненал зеро сперматозоид, азооспермия и кочу. Айо. Я вынул ерорт астичан, я видел лакан спермограмма и цуцанишнер. Хасканале. Бжишк соврабар бужман тактика, хима ми покр яте ампопенг, минче хима мэр асадзе. Ахтанышаннер химнаканум и хайчен галис. Ахтанышаннер кварогэн и хайчи гал, байц химнакан гангата цавна. Если айпес айо бут, кахватутян сгацогутюн поштум. Ага. Изъете чапиров, шат метер, воч, воч. Косметики авели шат, еп цавай нахтанишне артаетвум. Шат хазваде пиванере димуме насело воргите, кпожичан картес айт амортин чапиров покрацеле. Айо. Хетазотутян жамна картен парзелену ворайт варикоцелен. Чинайт мияк пачара че покрацман. Айо. Пайт шат хачах наев айт наберуме айт биеганаков. Ев драматик авели шат бахвумен хетеванкин, айсинкан анпатуцяна. Ев хетазотвелов да, кам хастатвуме, кам воч. Это за тут сен жаманак бежишка ворошме наев теда арачин еркрорте ерортастичане, инче паймана ворвате айт лусанский мецутям. Воркан мете ераки лусанск, а инкан цанре хамарум. Воч те цанре хаворум айл ерортастичане кочумас. Асем дез астичане, дранг даса каквацен те инчпесе бежишка инчпес каро инчписи вичакум хайтна берез бежишка айт хантире. Арачин Ашчан, ефор Ивандин Хантрумес инка Воровайна Ларуме, еф Каруганумес айт Хангуйци айт Хетхоски айт Иванко Шошапель. Айо. Екрорти жаунак ухаки арранд ларвацутян эл ду артен Шошапумес, из ерорта артен теснумес. Иванди ефор пошта бацуме, теснумес вор антер лайнацад еракнери мианкамид еревумен. Айо. Айси гаса хайтнаберелу астичан еф воч те цанрутян. Айо. Байц да дзэс хэто туиле талу чиш тактикан антрэл бужман хамар, чиш те? Тактика пэс вирадакан еганакнэн тэг энтрутюннэр карогэс анэл попохучун линии асэнк энтрутян. Петки асэл вор вирадутян амэна эффектив еганакрэ микровирабужакан еганакнэ, ефор болор айт еракнэр арандзин арандзин капфумэн, байц дра хамар петке микровирабужакан, сэк микроскопи так даарви. Айо. Кани вор петке хусапел максимал авшайин анотнере вынаселус, вортев ев аморзайин заркерака вынаселус петке згуишлинес. Айо. Да ми покр вытангавор горцогучун, ев хатук унакучун петке унынес, да айт катарелу хамар. Амена кич гыркынман хаванаканчун ни айс вирадутюна. Ага. Байц хатук техникакан ев маснагитакан унакучунере паханчун. Айсинкан урологнэйрэ гнум верапатраствумэн зут айс вирахатуцюнэ катарэлу хамар? Антарапэс болор вирахатуцюнэри хамар пэтке маснагитэ верапатраствумэ. Ну, вошь тэ хатук верапатраствум, айл урологиан айнкан мэц маснагитуцюнэ, вор юракханчур аспарэзум пэтке хоранал ев максимал информация унэнал.
Варикоцелей хамар петке асел вор авели минимал инвазив, айскин авели кич травматизация хастнелов горцогучунделен айс пахин мтнум аспарез. Айо. Ев авели кан ватсун токоса айлевас катарвме радиология кайскин рентген хескогучанта, ке фор нютелусанске лецфум хатукнют воре цез борбокуми арачаснум евет патере капнуме нияре, айлевас хоскан тегов айан теричиуненум. Айо. Айскин воште капуменг. Бацум ենք, ապում ենք, այլ լուծ ենք լծնում և փոքր կտրվածքով տեղային ազգայացմամբ, բոլոր հիվանները գոհ են, չնայած եթե համեմատեք միկրովիրաբուժական եղանակի հետ, նրա կրկման հավանականությունը մի փոքր իհարկե ավելին է, մոտ 9%, միկրովիրաբուժական դեպքում 4% դեպքերում կրկնվում է. Հասկանալի է, բայց այդ մի քանի տոկոսը խոսքը գնում են… Իսկ սովորաբար որքան ժամանակ հետո է կրկնվում վիճակը? Մի քանի շաբաթանց այլևս ընդեղ պետք է, որ կպում ձևավորված լինի, բայց որպես կանոն 3 ամիս անց բոլոր հիվանդներին, ովքեր վիրացային ենթարկվել, մենք խնդրում ենք հետազոտություն անցնել։ Այո։ Նախ ոչ թե մենք կրկնում ենք արդյոք այդ հետոսկը կա թե ոչ, այլ նախապես կարևոր մեր համար ցուցանիշը նրա սերմի որակի փոփոխությունը։ Ահա։ Թվերը իհարկե շատ ավելի խոսուն են այս ասպարեզում, մինչև 78% դեպքերում մենք ունենք սերմի որակի լավացում, այո, իսկ մինչև 50% դեպքերում էլ, այսկեն այդ 78-ից էլ 50%-ն էլ 8 ամսվա ընթացքում հղիություն են ձևավորվում, այսինքն ինքը վիրահատությունը միանշանակ ապացուցված փաստ ունի, թե ինչ մեխանիզմով է բերում, որ սերմի որակը լավանում է, դա բացատրել մինչ օրս հնարավոր չի եղել և ոչ մի տեսություն կամ վարկած չի արդարացրել իրեն։ Պաստորեն, քանի որ այդ պատճառները հստակ չի, հնարավոր չի լինում որոշել, սա զուտ սիմպտոմատիկ բուժում է կատարվում վիրաբուժական… Ասեմ ձեզ, 1955 թվականին Տուլխը առաջին անգամ որոշեց լիգացիա, այսինքն կապեց ամորձային երակը, զուտ ոչ թե հենց վարիկոցեր են հայտնաբերել, այդ դեռ ասիմպտոմատիկ, այսինքն առանց գանգատ ունեցող ինչ-որ հիվանդներ էին, որոշեց կապել և տեսա, որ ամեն դեպքում կարծես թե ցերմի որակ, այսինքն հղիություն ձևավորվեց և արդեն որոշեցին, որ ավել լավ է, այսինքն առանց պատճառի, առանց բանի, այսինքն էքսպերիմենտալ մակարդակով այդ գործողությունը կատարվեց և հասկացան, որ ամեն դեպքում դա էֆեկտիվություն ունի, թե ինչ մեխանիզմով, ամեն դեպքում հարցը հետևյալն է, միակ որպես այդպիսի բացատրություն, երբ որ ամորձային երակը դու կապում ես, բերում ես փոշտում նորմալ ջերմային վիճակ, ահա, և օրգանիզմը կարողանում է, այսինքն վնասական գործոնները կարծես տեղ չեն ազդում և օրգանիզմը կարծես կարողանում է ինքնուրույն վերականգնել իր այդ նորմալ սերմարտադրելու ունակությունը։ Ասեմ դες ավելին, նույնիսկ երբ որ ազոսպերմիա է, այսինքն չկա ընդհանրապես սպերմատոզոիդ սերմում, ահա, և հիվանդին առաջարկում է նման վիրահատություն, սերմ է հայտնաբերվում վիրատությունից մի քանի ամիս անց, այսքան սպերմատոզոիդ են հայտնաբերում, սա բացառիկ և երբ որ վերցնում ես այս հենց գին և որակ հարաբերակցությունը, երբ որ մարդն ասում ես սպերմատոզոիդ ընդհանրապես չկա, դա այսինքն կարծես իր համար 100%-ից ամպոտկության վարկած է նշանակում, ապա սա կարծես ամենաէժան տարբերակն է հարցին լուծում տալու համար։ Չնայած, երբ որ սպերմատոզոիդ չկա, խոստանալ նրան, որ ինքնուրույն եղանակով երեխակուներ, դա մի փոքր սխալ կլինի, այո, պարտադիր ասում եմ, որ կհայտնաբերվի սպերմատոզոիդ և այս սպերմատոզոիդ արդեն սերմով և ոչ թե բիոպսիոն եղանակով, այսինքն ոչ թե ամորձուց կամ ակամորձուց կգնանք միկրոսկոպիկ եղանակով կամ բազմաթիվ բիոպսիաները կվերցնենք, այո, այլ հենց իր սերմից այդ սպերմատոզոիդը կվերցնեն, կառանձնացնեն, բայց միևնույն է, որպես կանոն ներցիտոպլազմատիկ ներարկման հետ ներարկման պետերանում դեռնավոր։ Բժիշկ, մեկ հարց, մի փոքր հակասություն չի առաջանում, մենք գիտենք, որ օրգանիզմը կատարյալ է և ոչ մի անոտ, մազանոտ անտեղի չի ստեղծվել, եթե կոպիտ ասենք, հա, այդպես, և հատկապես նման կարևորության երակը, և դա կապել կամ խցանել այդ նյութերով, մենք մի ուրիշ խնդրի առաջացնելու վտանգ չունենք այստեղ։ Ասեմ ձեզ, երբ բոլորս էլ
ուսանող ենք եւ կլինիկական օրդինատոր ռեզիդենտը բոլորս էլ այդ հարցն են մտահոգում։ Վերցնում ենք եւ կապում ենք արդյոք իրա սնուցող միակ ամենակարևոր երակը։ Փաստը նա է, որ դա միակ երակը չէ, որը սնուցում է։ Մանր երակները փոխարինում են։ Նրանք այնտեղ կոլատերալ, այսինքն ուրիշ երակներ կան, որոնք ժամանակի ընթացքում լրացվում են, բայց դա այն երակը չէ, որը հետոս կարող է առաջացնել եւ ամորձու համար կատաստրոֆիկ ինչ-որ փոփոխություններ առաջացնել։ Այսինքն իրան փոխարինող երակներ մենք այնտեղ թողելու ենք եւ կանել, այսինքն բոլոր երակները չէ, որ մենք պետք է ձեռք տանք։ Խոսքը գնում է միայն ամորձային երակի, որը գնում է եւ մտնում է երիկամային երակի մեջ։ Այո, խնդրում եմ ասեք, այս խնդիրը վարիկոցել են, բացի սերմի որակի վրա ազդելուց, զուտ սերրական ֆունկցիայի վրա նույնպես ազդում է։ Բժշկության մեջ չկա ոչ մի բան, որը անբացատրել լինի։ Ես կարող եմ ասել ձեզ, ինչպես կարող է դա առաջանալ։ Առաջնային չէ, չի կարող դա առաջացնել, բայց եթե առաջացավ տեստոստերոն, այսինքն ամորձին չափերով գնալով փոքրացավ եւ առաջացավ տեստոստերոնային անբավարարություն, այսինքն որ ամորձին գիտենք ինքը նաեւ հորմոնալ օրգան է եւ արտադրում է նաեւ տղամարդու հորմոնը տեստոստերոնը, երբ որ ինքը չափերով փոքրանում է եւ այդ տեստոստերոնի սինթեզը, ձևավորումը քչանում է, ինքը կարող է ավտոմատ կերպով առաջացնել տեստոստերոնի պակաս, իսկ տեստոստերոնի պակասը միանշանակ կարող է առաջացնել որոշակի էրեկցիայի խնդիրներ։ Բայց սա շատ բացառիկ դեպքերում, շատ սենց միայն հազվադեպ սենց հանդիպող եւ շատ սելեկտիվ հիվանդներ լինում, որոնց կարող ենք առաջարկել տեստոստերոնային անբավարարություն, այսինքն էրեկցիայի հետ կապված խնդիրների հետևանքով վիրատություն, որը ոչ թե սերմի որակը կարգավորի, այլ իր էրեկցիան կապվում, այսինքն տեստոստերոնային անբավարարությունը չխորանա։ Վարիկոցել են ախտորոշելու համար, մարդը ինչ հետազոտության է ենթարկվում, ինչ որ գործիքային հետազոտություններ նույնպես կան, չգիտեմ, ռենտգենյան, կատե, ինչ որ նման հետազոտություններ կան, թե իհարկե կան, բա ուրեմն ասեմ ձեզ, հիվանդը երբ որ գալիս է առաջինի անպայման պետք է լինի օբյեկտիվ։ Նկատի ունեմ, որ հետազոտության ներողություն, որ ձեզ ընդհատեցի, որ հետազոտության պատասխանի մեջ է հնարավոր կարդալ այդ դիագնոզը եւ ինչ ասենք այդ աստիճանները դուք նշեցիք, որ առաջին, երկրորդ, երրորդը պետք է չվախեցնի հիվանդին, բայց եթե արդեն կարթում է վարիկոցել է, պետք է դիմի ուրոլոգի, բնականաբար։ Կան հետազոտություն, առաջին օբյեկտիվ զննումն է, ասեցի, այսինքն բժիշկը եկավ, հայտնաբերեց։ Այստեղ մի փոքր մի կարող են եւ նայած որ երկրում ենք, ինչպես ենք, մի քիչ տարամիտվի կարծիքները, որտեւ տարբերակը ասում է տեսար, հայտնաբերեցի, կան ցուցումները, նո մեկ ցուցումներին կան հրադառնակ իհարկե։ Վիրահատիր։ Եվ մյուսն էլ ասում է, տեսար խնդիրը հաստատիր գործիքային հետազոտությամբ, իսկ այդ գործիքային հետազոտությունը կամ սոնոգրաֆիկ հետազոտությունն է, այո, կամ էլ սոնոգրաֆիան է ուղղակի արդեն դոպլեր հետազոտությունը, գունավոր դոպլեր, դուպլեքս հետազոտություն, այսինքն երբ որ կարողանում ես այդ անոթով հետ հոսքը հայտնաբերել։ Կա նաև ռենտգենաբանական հետազոտություն, որը կոչվում է, այսինքն կոնտրաստ նյութը տալիս ես, ռենտգենաբանորեն հայտնաբերում ես, թե ինչպես է կոնտրաստը լցվում կոնկրետ երակի մեջ եւ այդ հետոսքը գրանցում ես։ Այո։ Այսինքն մեթոդները կան, չնայած ամենաինֆորմատիվը միևնույն է դուպլեքս քննությունն է, ոչ ինվազիվ է, տրավմատիկ չէ, հարմար է, էժան է եւ հաստատում ես քո կատարած ախտորոշումը, մի խոսքով ախտորոշումը ունես եւ առաջարկում ես արդեն հետագա տակտիկան, կամ դինամիկ հսկողություն, կամ մեթոդությունները, կամ վիրահատություն։ Վիրահատությունը բոլոր տարիքներում է հնարավորանել, ասենք թե եթե 15 տարեկան տղայի մոտ է հայտնաբերվել, հենց այդ տարիքում էլ կատարում եք, թե սպասում եք որոշակի ժամանակ հետո միջամտում։ Շատ լավ հարց է, իհարկե, ասեմ ձեզ, ամբողջ հարցը նրանում է կանոն, որ շատ հաճախ երիտասարդները մինչև դառնան քաղաքացի, մինչև 18 տարեկան, 17-18 տարեկան լրանալը, նրանց չափահասությունը, այս սպերմոգրաման մի քիչ էթիկական նաև տեսանկյունից, հոգեբանական տեսանկյունից չես կարող երեխային ստիպել, որպեսզի նա սերմի անալիզ անցնի։ Սա հարցերի մի կողմն է, որը մի փոքր պետք է լուրջ, այսինքն մի հատ հոգեբանական զրույց լինի այդ երիտասարդի հետ, որ հասկանաս դա անես թե ոչ։ Այո։ Մյուս կողմից էլ այստեղ նաև որ մինչև 17 տարեկանը դու չես կարող ասել, որ եթե սերմի որակը նույնիսկ հանձնեց վատն է, դա պայմանավորված է հենց այդ հիվարիկոցել է հիվանդությամբ, այսինքն սերհասունացումը դեռ իր փուլի մեջ է, իր այդ դեռ, այսինքն 17 տարեկանում կարող է նորմալ սերմ ունենալ եւ ստիպել նրան
կատարել այդ վիրահատությունը մի փոքր սխալ կլինի։ Մանկահասակ տարիքում ցուցումները լրիվ ուրիշ են, դա կատարվում է մանկական ուրոլոգի կողմից արդեն, որոշակի հորմոնալ հետազոտությունների կատարելուց հետո։ Իսկ կոնկրետ հորմոնալ պրեպարատ են տալիս, տեսնում են ինչպիսի ազդեցություն ունեցավ, ազդակ եղավ, թե չեղավ, երբ որ տեսնում են դրական է գայս, այդ ժամանակ արդեն ասում են եկեք վիրահատենք։ Այսինքն ցուցումը լրիվ ուրիշ մեխանիզմով է։ Այսինքն կանխարգելելու նպատակի ավելի շատ։ Ավելի շատ կանխարգելի, այո։ Հասկանալի։ Եվ ամբողջ հարցը նաև, որ ասեցի, տեստոստերոնի փոխանակության խանգարում կարող է առաջացնել, դրա համար երեխաների մոտ ավելի շատ տեստոստերոնային խնդիրներ են կարգան, որպեսի կարողանա ձևավորվի մի հատ տղամարդ, ձևավորվի տեստոս, այսինքն այնտեղ ինքնակառավարվող ձևակ դառնում, այսինքն դա բոլորը հորմոնալ ասպարեզով դրական բացական կապեր են, այսինքն չկա տեստոստերոն, չկա, այսինքն նորից, այսինքն տեստոստերոնի պակասը բերում են նրան, որ հենց ամորձին, որ հենց տեստոստերոն է սինթեզում, որպես այդպիսին օրգան լավը չի ձևավորվում։ Չի աշխատի, այո։ Ես էլեկտրոնայինով ստացվող եւ մի քանի հարց էլ, որ առանձնացրել էի արդեն ստացած հարցերը, ընթերցեմ։ Բժիշկ, բարև ձեզ, խնդրում եմ ասեք, որ տարիքում է կարելի ակտիվացնող դեղորայք ընդունել, որում ոչ, եթե 75 տարեկանը օրում մեջ վիագրայի ընդունում, դա նորմալ է։ Իդեպ, այս հարցը բավական հաճախ է տալիս, ես չգիտեմ, նույն հեղինակն է, թե ոչ, զանգահարելով էլ ունենում ենք նույն հարցից։ Ասեմ ձեզ, նմանատիպ պրեպարատներ իհարկե նրանք էրեկտիլ դիսֆունկցիայի առաջին ընտրության պրեպարատներ են հանդիսանում, վիագրան պրեպարատը ինքը ոչ սելեկտիվ պրեպարատ է, այսինքն կողմնակի էֆեկտները շատ ավելի շատ են, նախընտրելի պրեպարատներ ավելի կան, որոնք սելեկտիվ են եւ ազդում են կոնկրետ հնչականակագեղձի եւ առնանդամի անոթների վրա, բերելով դրանց լայնացմանը եւ ավտոմատ ավելի ադեկվատ էրեկցիայի։ Այո։ Բայց նմանատիպ տարիքում, երբ կա էրեկտիլ դիսֆունկցիա, նշանակում է չի բացառվում նաեւ սրտանոթային խնդիրներ։ Ընդհանրապես էրեկտիլ դիսֆունկցիայով տղամարդը եթե դիմում է, այսինքն որպես առաջին նշան, ապա պետք է միանշանակ նրան ուղղորդել սրտաբանի մոտ։ Այո։ Քանի որ անոթաբանի, սրտաբանի։ Անոթաբանի չէ, սրտաբանի հետ։ Սրտաբանի։ Որովհետև իր չափերով անոթների ամենափոքրը դա առնանդամի անոթներն են, որից հետո չափերով հետո գալիս է սիրտը, այսինքն հավանականությունը, որ 5 տարի անց կամ 5 տարվա ընթացքում նրա մոտ կառաջանան սրտային խնդիրներ, հատկապես սրտի ինֆարկտի մասին է խոսքը, շատ ավելի մեծ է, այսինքն պետք է ինքը մշտական հսկողության տակ լինի։ Եվ ոչ թե ասես, արի ես դեղը գրեմ, գնա լավ հարաբերություն ունեցի, գոհ եղիր, այլ դրա կյանքին փրկման արդեն պրոֆիլակտիկ գործողության դու պետք է ավարտես։ Նու մեր հիվանդը 75 տարեկան է։ Հետաքրքիր է, ես առաջին անգամ եմ լսում այս կապը։ Այնպես ինչպես ասենք, թե ակնաբուժները կարող են դիաբետի համար առաջին ազդակները ուղարկել էնդոկրինոլոգին։ Կարող են, անոթի փոփոխությունը ես որ տեսնում են, իրանք կարող են արդեն կասկածել։ Հաստատ նյուրոլոգներն էլ կարող են կանխարգելել սրտային խնդիրները, եթե դա բժիշկ ոչ թե դառում են ուրոլոգ, այլ 6 տարի սովորում են։ Ընդհանուր հետո դեռ մասնագիտ կարողանան։ Հիմա 75 տարեկան ես նրան նախ խորտ կտայ, ինչև նմանատիպ պրեպարատներ ընդունել, նախ մի հատ հասկանալ, կարող է նա այդպիսի պրեպարատներ ընդունել թե ոչ։ Ահա։ Այսինքն սիրտը թույլ կտա թե ոչ։ Երկրորդը, պետք է հատուկ քննություններ անցնի, որպեսզի հասկանա նմանատիպ ֆիզիկական ծանրաբեռնվածությունը սիրտը կարող է վերցնել թե ոչ, որովհետև արյան հոսքը կոպիտ ասած շատ ուժեղ է տեղի ունենում որ դեպի անդամ, ահա, եւ այդ պակասի հետևանքով եւ նմանատիպ ֆիզիկական լարվածության հետևանքով սեռական հարաբերության կարող է սրտի խնդիրներ ունենալ։ Դրա համար նախ պետք է դա սրտաբանի կողմից կոնսուլտացիա, լյարդային փորձերի հետազոտություններ, նոր անցում նմանատիպ պրեպարատի։ Այդպիսի վտանգներով է լեցուն փաստորեն այդ պրեպարատի օգտագործումը, բայց ազատ վաճառքում է։ Հաջորդ հարցը ընթերցեմ, ես խնդրում եմ ասեք, տղամարդու անպտղությունը կարելի ախտորոշել ռենտգեն հետազոտությամբ, կարծում եմ ձեր… Ռենտգեն հետազոտությամբ ես չէի ախտորոշի, միակ մեխանիզմը, ինչպես ես ասեցի, դա այդ նյութը կոնտրաստային տեստիկուլոգրաֆիայի կոչվում, անտեգրատ, բայց ինքը ինվազիվ գործողություն է եւ կատարվում է վիրահատության ժամանակ, լցնում ենք, տեսնում ենք, որ այո, դա այդ անոթն է եւ այո, այդ խնդիրը կա, այո, նոր այդ ժամանակ մեր նյութը լցնում ենք, որպեսզի նա խցանի։ Ոչ թե նախապես, այսինքն ոչ թե նախապես, միաձի, այդ ինքը վիրահատական եղանակ է գրել, այսինքն վիրահատենք, ախտորոշենք, հետո ասենք մի հատ, արի մի հատ էլ կտրենք վիրահատ, այսինքն ընդհանուր թե տեղային անզգայացումը կատարվում է։ Ու կոնկրետ այդ գործողությունը տեղային, մնացած գործողությունները նախընտրելի է կատարել էպիդուրալը։
կամ ողնուղային կամ ընդհանուր զգացման։ Հասկանալի է։ Հաջորդ հարցը, հարգելի Կարինե, խնդրում եմ հարցս փոխանցել ուրոլոգին, այո, սա ավելի վաղ ստացված հարց է, շագանակագեղձի ադենոման կարող է անպտղության պատճառ դառնալ։ Ես մի փոքր եւ երկար խոսեմ, որպեսի հարցին իր գուցե։ Մենք արդեն քիչ ժամանակ ունենք, չնայած սա մեծ թեմա է, բայց մի փոքր պատասխան։ Ասենք, շատ կարճով ասեմ, շագանակագեղձի ադենոման ինքը բարորակ խնդիր է եւ առաջացնում է շագանակագեղձում խնդիր օբստրուկցիա եւ առաջին նշանը որպեսզի մի զարգացական խնդիրն է։ Ահա։ Եթե մենք ունենք անպտղություն, ապա շատ ավելի շատ կարող ենք ունենալ վիրահատությունից հետո, այսինքն շագանակագեղձի հետեւ վիրահատության հետևանքով սերմը ոչ թե բնական ճանապարհով է դուրս գալիս, այլ լցվում է միզապարկ եւ ունակություն ինքնուրույն երեխա ունենալու արդեն այդ հիվանդը կորցնում է։ Ահա։ Շագանակագեղձի ադենոման հենց ինքն իրենով չի կարող առաջացնել անպտղություն։ Միակ մեխանիզմը, որ դրա բուժող կամ դեղորայք ընդունի, կամ վիրահատություն հետևանքով սերմը, այսինքն այդ երկուսի եղանակի դեպքում է լցվում է ուրեմն միզապարկ։ Եվ արդեն ոչ թե տեղյուն բնական ճանապարհով երեխա կարող է լինել հղիություն ձևավորվի, այլ արհեստական, նորից էլի միզում է հիվանդը։ Այո։ Սպերմատոզոիդը արդեն առանձնացնում ենք, նորից տեղյունում արհեստական արդեն բեղմնավորում։ Այո, հաջորդ հարցն եմ ընթերցում։ Հայրս 52 տարեկան է, վերջերս նրա մոտ շագանակագեղձի նորագոյացություն է հայտնաբերվել, բիոպսիա են արել, բայց դեռ սպասում ենք պատասխանին։ Խնդրում եմ բժիշկ ուրոլոգին պատասխանել, ինչ ախտանշաններով է տարբերվում չարորակ նորագոյացությունը։ Մեզ ասացին, որ բարորակ խնդրի դեպքում ախտանշաններ գրեթե չեն լինում, հայրիկիս մոտ ջերմության բարձրացում է եղել եւ միզակապություն։ Ասեմ ձեզ, շականակ ընդհանրապես նույն ստորի միզուղիների ախտանիշները, որոնց մեջ մտնում է նաեւ ադենոմանու բարորակ հիպերպլազիա եւ քաղցկեղը, նրանք շատ նման են ախտանիշներով ընդհանրապես իրարից չտարբերվող, այսինքն եւ միզակապություն եւ դժվարացած միզարցակություն եւ արնամիզություն նույնիսկ կարող է լինել, այսինքն այն ինչ որ բարորակը կարող է առաջացնել, չարորակն էլ է առաջացնել։ Այո։ Ուրիշ բան, որ բարորակ եւ չարորակ process-ները առաջացման լրիվ ուրիշ զոնաներից կարող են առաջանալ, մեխանիզմ առաջացման լրիվ ուրիշ է։ Այսինքն չարորակի միակ խնդիրը նա է, որ նա տարածման ունակություն ունի եւ մահացու է, իսկ բարորակը կյանքի որակ է գցում։ Բիոպսիան միանշանակ ճիշտ որոշում է, եթե կասկած է եղել ուրոլոգի կողմից։ Բիոպսիայի պատասխաններից ելնելով նոր են որոշում ենք մենք ինչպես պետք է բուժել։ Եթե ինքը նու PSA-ի ցուցանիշն է շատ կարևոր այստեղ, որ պետք է հասկանանք ինքը ինչպիսին է, բիոպսիայից պետք է հասկանանք ինչպիսի ակտիվության ու ռուսկի հետ մենք գործ ունենք, եւ դրանից հետո հասկանանք տարածվածության, կարող է արդյոք տարածված, եթե տարածված չէ, որտեվ դա է որոշող ցուցանիշը։ 52 տարեկան տղամարդի ամեն հավանականությամբ նույն շատ երիտասարդ, ամեն հավանականությամբ 10 տարվա ապրելություն կունենա, բայց վիրատական, այսինքն բուժման ցուցումները կախված են PSA-ի ցուցանիշից, կախված են տարածվածությունից եւ նրա ակտիվությունից, այսինքն 3-ը եւ կլինիկական պատկերը համադրելով մենք արդեն հասկանում ենք, կարող ենք շագանակագեղձը հեռացնելով հարցի լուծում տալ, թե պետք է արդեն հորմոնալ թերապիա կամ քիմիոթերապիայի անցում լինի։ Այո, հասցնեմ երկու հարց եւս ընթերցել, որքան հնարավոր է հակիրճ կպատասխանեք։ Հարգելի բժիշկ, եթե մեկ ամորձու լարում վարիկոցել է նկատվել, երկրորդը կարող է իր վրա վերցնել առաջինի ֆունկցիան, ինչպես երիկամը եւ մարդը նորմալ երեխաներ ունենա։ Հա, ասեմ ձեզ, ուրեմն ամբողջ հարցը նաե որ բոլորն ասում են՝ բա մի ձունա դուժած, բա մյուս ձուն ինչներ խնդիրը, որ պրոբլեմ առաջացրեց։ Ասեմ ձեզ, տեղի ունենում արդեն այս անպտղությունը որպես իմունային ոնց որ անպտղություն է կոչվում, երբ որ ձևավորվում են կոնկրետ, երբ որ ամորձին ձախ դուժած է լինում, բարիեր կա, եւ այդ բարիերը, որը պաշտպանում է արյան համակարգից, այսինքն իր սեփական օրգանիզմից պաշտպանում է այդ էպիթելը, որ ձևավորվում է այդ սպերմատոզոիդը։ Այո։ Եվ այդ բարիերը խախտվում է այդ բոլոր process-ների հետևանքով։ Արա սինթեզվում են հատուկ սպիտակուցներ կոնկրետ այդ էպիթելը ոչնչացնող, որը ազդում է նաև մյուս ձվի ամորձու վրա։ Ահա։ Այսինքն մենք ունենում ենք այստեղ ոչ թե մի ձու դուժած, այլ ունենում ենք երկու ամորձիներ դուժած, որոնք առաջացնում են խնդիրներ։ Նրանք կարող են ձևավորել սպերմատոզոիդ, բայց այդ հակամարմինը կպնում է այդ սպերմատոզոիդի, նայած որտեղ կկպնի։
մի դեպքում առաջացնելով վատ շարժունակություն, մի դեպքում առաջացնելով արդեն ոչ թե քրոմոսոմալ ինչ-որ խնդիր, մյուս դեպքում առաջացնելով, այսինքն ինքը կապած է, թույլ չի տալիս, որպեսզի սպերմատոզոիդը ձվաբջջի մեջ ներթափանցի. Ամբողջ խնդիրը նույնիսկ նա է, որ այդ սպերմատոզոիդը վերցնելով և կատարելով ձվաբջջի մեջ մտցնելով, մենք ունենում ենք շատ մեծ հավանականություն, որ կարող է նույնիսկ այնտեղ հղիություն չձևավորվի, որտեղ առաջանում է վիժում։ Այո, պարզ է։ Այսինքն նույնիսկ այդ այս խնդիրը կարող է առաջանալ։ Որքան բարդ համակարգ է իրականում։ Եվ այս հարցն էլ ընթերցեմ, Կարեն Պետրոսյան, 32 տարեկան եմ, մի քանի ամիս առաջ դիաբետ է հայտնաբերվել ինձ մոտ, ամուսնացած չեմ, բայց ծրագրեր ունեմ մոտակա ամիսներին ամուսնանալու, հնարավոր է դիաբետը անպտղության պատճառ դառնա։ Դիաբետը կարող է անպտղության պատճառ դառնալ իհարկե, բայց մեխանիզմները շատ ավելի բարդ են և հավանականություն դրա մի քիչ քիչ։ Ահա։ Այսինքն ես խորհուրդ չեմ տա ամուսնանալ ուղղակի իմանալով, որ ինքը դիաբետ ունի և վախենա միայն այն հանգամանքից, որ ինքը դիաբետ ունի։ Դիաբետը ինքը ապրելակերպ է, այսինքն եթե դու հսկես կոնկրետ քո շաքարային դիաբետը, ապա նա որևէ բարդություն չի առաջացնի։ Այսինքն դիաբետը խնդիր է առաջացնում, երբ որ հիվանդը չի հսկում, այն պատշաճ կերպով չի հսկվում։ Այսինքն եթե դու ունես ինսուլինի խնդիր, դու այդ ինսուլինը լրացնում ես, ճիշտ ես լրացնում և մաքսիմալ ուշ ես առաջացնում այն բարդությունները, որոնք պետք է առաջանային։ Այստեղ միայն կարելի է նշել, որ դիաբետի ֆոնի վրա առաջնային որպես այդպիսին էրեկտիլ դիսֆունկցիա որպես և դժվարացած հարաբերության ժամանակ նաև անպտղություն։ Այո։ Որպես մեխանիզմ այդպես կարելի է ներկայացնել։ Բժիշկ, մեկ հարցել վարիկոցելեի մասին պատճառներից, հնարավոր է սա բացի այդ ժառանգական բնածին պատճառներից նաև ունենա ինչ-որ արտաքին ազդակների կամ ընդհանրապես, եթե քանի որ դիաբետի մասին խոսքը գնաց, օրգանիզմը մարդը այլ քրոնիկ հիվանդություններ ունի օրինակ և դա բերի վարիկոցելեի կամ ասենք զուտ տրավմաները կարող են բերել սրան, եթե… Ես ասի, հիշում եք, եթե ասի աջակոմյան, երբ որ խնդիր է առաջանում, դա արդեն նման հետ կարող են նման պատճառներ էլ ունենալ։ Հիմա նայեք, պատճառները բազմաթիվ են։ Այստեղ հարցը այն է, որ արդյոք արժի հայտնաբերել այդ պատճառը, թե չարժի։ Այսինքն ձախակոմյան, երբ որ լինում է միանշանակ, այսինքն պետք է հայտնաբերել պատճառը, մաքսիմալ։ Մենք հասկանում ենք, որ վարիկոցել այնպիսի հիվանդություն է, որի առաջացումը մենք կարողացանք ինչ-որ չափով բացատրել, բայց նրա մեխանիզմը, թե ինչպես առաջացնում պրոբլեմներ կամ ինչու նա չլինելով հարցին լուծում տրվեց, այդ մեխանիզմները մենք չենք կարողանում բացատրել, բայց միանշանակ մնում է ապացուցված այն, որ եթե չկա վարիկոցել է, ապա հարցը սերմի հատկապես որակի տեսանկյունից կարգավորվում է, այսինքն պետք չի վախենալ այս վիրահատությունից, վիրահատվեք և շանսերը մոտ 3 անգամ հղայնալուշ մեծանում են, պետ չի վախենալ, իրատվեք։ Եվ իմ վերջին հարցը, քանի որ տղամարդկանց անպտղության թեմայի քննարկման ժամանակ միշտ որպես կանոն ժողովրդական միջոցների օգտագործման հարցն են ուղղում մեր հեռուստադիտողները, այսօր այդ հարցը չստացանք, բայց կարծում եմ շատերին հետաքրքրում է, այդ վիրահատությունից հետո կան նման խորհուրդներ, որ այնուամենայնիվ կտայիք և լավ է, որ տղամարդիկ պահեն այդ կանոնները, ոչ միայն ասենք թե ընկույզ կամ ինչ որ մեկ այլ ընդեղ են ուտելու տեսակետից, այլ նաև օրինակ ծխելու կամ այլ ինչ… Միանշանակ, ինչի մասին է խոսքը, չնայած հիմա որ ասեմ, կասեն այս պահը եկավ, շատ արդիական է ծխելու պահը դարձել, հիմա անդրադարձանք, ծխելը շատ ամենավնասակար էֆեկտը կարող ունենալ հենց սեռական ֆունկցիայի վրա, սերմի որակի վրա, խմիչքը շատ մեծ ազդեցություն է ունենում սերմի որակի վրա, բայց եթե խոսքը գնում է ինչպիսի ժողովրդական այսպիսի խորհուրդներ կամ ինչպիսի բադեր են ասում, բիոակտիվ դավավկաներ կամ որպես վիրատությունից հետո առաջարկում են հիվանդներին, այո, առաջարկում են բոլոր գրեթե ուրոլոգների կողմից, բայց այդ պրեպարատները ավելի շատ իդիոպաթիկ անպտղության համար, այսինքն երբ որ պատճառները չես հայտնաբերվում, այսինքն 30-30% հիվանդների իդիոպաթիկ, այսինքն վերջում շատ դժբախտությամբ
շատ տհաճության բժշկի համար, դու ասում ես, գիտես, մենք այսինչ բոլոր հետազոտությունները, հորմոնալ, գենետիկ, բոլոր ինչ այս պահին բժշկությունը առաջարկում է, արեցինք, բայց քո սերմի որակի խանգարման պատճառը ես չեմ կարող ասել. Я чего не знаю, что будет. Айскин порций наевса. Са, вообще порций, а химнакан, айскин лик механизм неркан. Это гонадотропин, релизинг гормоний агонист не, гонадотропин не, хака эстроген не, антиоксидант не, шат хамберкан. Байт вочмек чи каругател апатсел воринки эффективе. А химнакан, шанак фумен эл карнитин, витамины на испеси уроме комплекс не, воронк антиоксидант не, мне касинг оксидатив стресс не дар хоранум, даморзум. Мне кел антиоксидант не, тарис асумен кети микиш тете васнен, гев каруген чор эффекти хаснен. Байз миевнуй не, полор гитакан, это азотучуне ретуйцен тарис вор. Меко асумен лаве, мисо асумен вате, асик миан шанак картик сранс масинчика. Հասկանալի է, շատ շնորհակալ եմ բժիշկ, մեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, այսօր մեր տաղավարում էր ուրոլոգ Նարեկ Մելքոնյանը, և մենք խոսում էինք տղամարդու անպտղության, ուրոլոգիական պատճառների, մասնավորապես վարիկոցելը հիվանդության մասին, փաստորեն երբ ընտանիքը կանգնում է երեխա չունենալու խնդրի առջև, պետք չէ միանգամից բոլոր հայացքները ուղղել դեպի ընտանիքի կնոջ կողմը, և մեր տղամարդիկ նույնպես պետք է գիտակցեն և շատ հանգիստ տանեն այն փաստը, որ իսկապես կարող է նաև պատճառը իրենց առողջական խնդիրներով է բացատրվում խնդիրը, և դիմեն համապատասխան մասնագետի, հետազոտվեն և կանխեն խնդիրը, ինչը և կբերի այդ բաղձալի պահին, որը տալիս է ծնողներին փոքրիկի ծնվելը։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, հանդիպելու ենք երկուշաբթի մեր նույն ժամին, առողջ եղեք։